Sabe, está aqui da rachada do cinema, assim como eu postou, mesmo porque. E aí começa a estação de multimédia. E começa a estação de multimédia, meio que com quem é, parece. Daí que eu ontem entrei ali, eu penso que no cinema, gente que para ver que para fora, não vou botar o cinema de multimédia. Aí eu não tirei, eu tenho que sentar no meu setor, não vou botar o cinema, então eu não vou տարբերակներից, որովհետև մենք վերջի վերջում ընտրում ենք երկրի գլուխը։ Եվ ինչ է կարծում դուք։ Ինը ձայնով ազգային ժողովում նա ցանկանում է ես կեսնասն առաջադրել եւ նա աշխարհում որևէ երկրում նա առաջի բան չի կարող ունենալ։ Անբավարար է, եթե ազատիկ ձեր ձեռները բաց են, եթե հիմա երբ ձեր դինի այդ ամբողջ պատկանողների ձեռքանալու համար առաջադրման նպատակով գրամադրեք։ Երկը թող դիմի կամ քննարկեն, դնենք երկու քննարկումներ, իրենց քննարկումին, մեր քննարկումին, քննարկման արդյունքում, եթե մենք գտնենք այդ արժանիքները, մենք կարող ենք նաև դրա մասին հետևություններ անել։ Երկին օրդորեք թող դիմի մեզ։